Պարոն Կարապետյան, Կենտրոնական ընտրական հանձնաժողովից ինչ ունենք ակնկալելու եւ Սահմանադրական դատարան դիմելու գործընթացը ինչպես։ Դե մենք միշտ ակնկալում ենք արդարություն, բայց համոզվում ենք, որ չկա արդարություն, դրա համար գնում ենք հաջորդ քայլին, նորից ակնկալում ենք արդարություն, շատ լավ առաջարկ արեցի այսօր, եթե ինքը այդքան վստահ որ հաղթել է, կարող ենք մի հատ էլ ապացուցենք երկրորդ փուլով, քանի որ ինքը բոլոր դեպքերում այսքան ապօրինություններից հետո չի կարող լինել լեգիտիմ իշխանություն, իսկ Հայաստանը չունենալով լեգիտիմ իշխանություն, միայն կբացի դարպասները, նորից ասեմ, ադրբեջանցիների համար։ Դրա համար ես խորհուրդ եմ տալիս ուշադիր լինել այդ հարցում։ Եթե իրենք վստահ են, որ հաղթել են, ոչ մի խնդիր չկա, մեկ ամսվա ընթացքում կազմակերպենք երկրորդ փուլ, մենք համաձայն ենք նոր ընտրություններ, եթե ոչ երկրորդ փուլ։ Պարոն Կարապետյան, այդ սցենարները ենթադրենք ովքեր կլինեն այդ երկրորդ փուլը։ Ոնց է լինելու դա։ Դա առաջի երկու, հա, տեղերը։ Իսկ պարոն Կարապետյան, ենթադրենք դրանք չեն լինելու։ Ձեր ասած քիչ առաջ այստեղ մինչև նիստի մտնելը, որ ասացիք այդ, այսինքն այդ 1.5 միլիոն ընտրողը մեզ խաբեցին, Փաշինյանին օգնեցին, սա մի քիչ ընթերցումների տեղիք տվեց, անկպականները չհարգում են, ասում են, 1.5 միլիոն ընտրողները։ Դուք այստեղ ասացիք, որ հարցին լրագրողի հարցին ի պատասխան, որ այդ 1.5 միլիոնը, այսինքն մեծ մասնակցությունը փաստորեն ձեզ չօգնեց, մեծ մասնակցությունը մեզ չօգնեց։ Դուք ասում եք, որ փաստորեն ձեզ խաբեցին, այդ դա ինչ նկատի ունեք, որտեղ շատ հարգում են արդեն խաբեցին, մենք խաբվեցինք դրանք։ Դուք սխալ հաշվարկ էիք արել։ Ալուգայումը տենց էր արդեն հեգ։ Ձեր ակնկալիքները չիրականացան, հա, նկատի ունեք, ձեր սպասելիքները չիրականացան այդ առումով։ Սպասելիքները չիրականացան այդ առումով, իրենց հնարավորություն տվեց իրենց սև գործը անել։ Լավ, պարոն Կարապետյան, հիմա եթե ձեր ասած սցենարները չի լինում, հիմա եթե ձեր ասած սցենարները չի լինում, վերադառնում են այն հենց ամեն ինչը ապացուցում, որ մեծ ընտրության ժամանակ իրենք մեծ հնարավորություն ստացան խախտումներ անելու։ Պարոն Կարապետյան, ենթադրենք ձեր պայմանները, հիմա չգիտեմ կլինի թե չէ, ենթադրենք չի լինում, արտահերթ ընտրություններ չեն լինում, դուք որպես խորհրդարանական ամենամեծ ընդդիմադիր ուժի լիդեր, ձեր թիմը գնում է խորհրդարան։ Դուք ինչ եք անելու։ Դուք շարունակել եք բնականոն գնալու ենք առաջ։ Ահա, քայլ-քայլը ենք։ Հիմա դե ասեցինք, դիմում ենք Կենտրոնական ընտրական հանձնաժողով, հետո կդիմենք Սահմանադրական դատարան, հաջորդ քայլը կգնահատենք, որ քայլը արագ կհեռացնի Փաշինյանին, այդ քայլով էլ գնալու ենք։ Ստացվեց, դուք ամբողջ ընթացքում մարդկանց պատրաստեցիք հաղթանակի, ձեր ընտրողներին, կամ ավելի ճիշտ ոչ թե ձեր ընտրողներին, այլ Փաշինյանից դժգոհ հասարակությանը պատրաստում էիք հաղթանակի, չէիք ուզում լսել պարտության մասին հարցեր եւ ստացվում է դուք խորհրդարան եք գնալու որպես ընդդիմադիր ուժի լիդեր, ինչին պատրաստ չէիք։ Բայց դուք ուզեիք, որ մենք ասենք մենք գնում ենք, բայց պարտվելու ենք։ Դե օրինակ կար օրինակ, Ռոբերտ Քոչարյանը նախկին ընտրությունների մասից հաղթելու ենք, հետո չասաց, ավելի զգուշավոր էր։ Դե ավել մենք գնահատում ենք մեր շանսերը։ Շատ մեծ էին բոլոր հարցումներով, մենք տեսնում էինք, որ մենք հաղթում ենք, դրա համար մենք վստահ էինք, իսկ իրենք գողացան հաղթանակը, այդքան բան։ Պարոն Կարապետյան, եթե երկրորդ փուլ լինի, վարչապետի թեկնածու նորից դուք եք լինելու։ Իհարկե։ Պարոն Կարապետյան, լավ, այս զարգացումները ինչ ցույց տվեցին, դուք չեք մտափոխվել քաղաքականություն մտնելու համար։ Գիտեք ոնց, ես ասել եմ, դա իմ երազանքը չի եղել, բայց հիմա մեր հայրենիքի համար այս օրհասական պահին, երբ ամբողջությամբ միակողմանի հանձնվողական քաղաքականություն է, համատարած աղքատություն է, ես իրավունք չունեմ ուրիշ բանի մասին մտածել։ Այս անգամ անելու ենք ամեն ինչ, որպեսզի մեր երկիրը դնենք զարգացման ճանապարհին։ Քաղաքականության մեջ եք մնալու, այդպես ռադիկալ դիրքերից, անպայման մնալու ենք ճիշտ դիրքերից, եթե մենք գնայինք ռադիկալ դիրքեր, մենք հիմա հաղթանակ կունենայինք։ Պարոն Կարապետյան, Նիկոլ Փաշինյանն էլ էր հանրային եթերում հայտարարել։ Բայց դուք արմատական ընդդիմություն եք նկատի ունենում։ Դեռ ընտրության արդյունքներ չկան, էլի գործընկերներ։ Մի փոքր համբերություն։ Մի հատ հայտարարենք, որ դուրս են գալիս փողոց, հա։ Պարոն Կարապետյան, Պարոն Կարապետյան, Նիկոլ Փաշինյանը հանրայինի եթերում հայտարարում էր, որ դուք դեռ երկար եք մնալու Հայաստանում, նկատի ունենալով, որ դատավճիռը միակ ճիշտ բանը, որ Փաշինյանը ասել է, դա է։ Բայց ձեզ բանտ է ուղարկում, պարոն Կարապետյան, ձեզ Ռոբերտ Քոչարյանին, Գագիկ Ծառուկյանին։ Արդեն Գագիկ Ծառուկյանին սկսել է փաստացի, ասել է ու անելու եմ իր արտահայտությունը։ Լուրջ մի ընդունեք։ ՀՊ-ի 90% արդեն իրեն լուրջ չի ընդունում։ Մնացել են լրագրողները։ Իսկապես կարծում եմ, որ պետք է լուրջ ընդունել իր Ասա, որ մեր երկիրը արդեն իր Տաուշի մարզը 40% աղքատություն ունի, հասավ դրան, ինչի է հասնում։ Բայց գնացին ընտրեցին, Սյունիքում ընտրեցին։ Դուք սպասում էիք այս արդյունքները, դուք իսկապես 50 պլյուս հաղթանակի էիք սպասում։ Իհարկե, անպայման։ Ադրբեջանի Ում մոտ էի։ Ազնվության մոտ էի։ Ադրբեջանի դրոշի ներքո գտնվող մարդիկ, որ չէին խաբում, իրենք մեզ խաբեցին բոլորին, ժողովրդին։ Պարոն Կարապետյան, բայց ներքին հանդում մյուս տեղերում Ադրբեջանի դրոշի ներքո բնակվող մարդիկ գնացին իրեն ձայն տվեցին։ Եթե այստեղ ընդդիմությունը ամիսներ շարունակ վախի մթնոլորտ մտցնում ես մարդկանց մեջ, եթե ձերբակալում ես բոլոր ակտիվիստներին, բոլորին, բոլոր կուսակցություններից, մենք ինչ գիտենք, ինչ կանեն ընտրել իրենք։ Կարող է ժողովուրդը սիրում է իսկապես այդ մարդուն։ Չեք մտածել այդ հարցին դուք պատասխանեք։ Սիրում եք այդ մարդուն։ Ես ՀՊ-ի առաջի 20 համարին հարցրեք, սիրում են այդ մարդուն։ Պարոն Կարապետյան, Նույնիսկ մեզ մի հարցրեք, իրենց հարցրեք։ Մի բան էլ հարցնեմ, ուրեմն, տեսեք, այնուամենայնիվ, երբ ընդդիմադիրների ձայներն են գնալու, բոլոր մարիխուանական ֆակտորիալներ, մարիխուանական ստացիք է դա, նրա համար, տեսեք, եթե ստացվում է համախմբումը, եթե ամբիցիաներից մարդիկ վերնում են և հաջողվում է մեկ ճակատով գնալ, գուցե հնարավոր Ուրախ ենք համախմբվում։ Դուք այստեղ օրինակ կան բաներ, որ դուք էլ եք նայում, հետևություն եք անում, որ ուրիշ կերպ պետք է լիներ։ Ոչ, մենք ամեն ինչ ճիշտ ենք արել, իրենք պետք է հետևություն անեն, չգերագնահատեն կամ էլ ուրիշ Իրենք ով, այդ մյուս ընդդիմադիրները։ Փոքր ձայն հավաք, քիչ ձայն հավաքող ուժերը։ Պետք է իրենք ճիշտ գնահատական տան իրենց քայլերին, իրենց արածներին։ Այ եթե իրենք չվառեին ձայները, հիմա կունենայինք ուրիշ արդյունք։ Այսինքն, եթե չաշխատվեին, հաստատ կհաղթեին։ Նրանք ձեր ձայներն են։ Բացի Արման Բաբաջանյանից, մի երկու-երեք ով ովքեր 1%-ի շեմը չեն անցում, իհարկե բոլորը մեր ձայներն են։ Շնորհակալություն։ Գուրգեն Սիմոնյան մյուսներն են։ Բոլորը մեր ձայներն են։ Բայց իրանք հակառուսական ձայներ են եղել ավելի շատ։